գիտեք ինչ զգացում ունեմ այս այն չափազանց մեծ ամոթի զգացում կարծես ես զգում եմ իմ մեղքը իմ այս իրականության նկատմամբ այն ինչ որ տեսա եւ խոսվեց ասում եմ մի բանի մասին որ իսկապես պատերազմը որը վերականգնեց հայ ազգային արժանապատվությունը եւ դարեր շարունակ այն այսպես սևեռու միտքը որ մենք կորցրել ենք հող անընդհատ կորցրել ենք մեզ մի տեսակ կուչ էր բերում արցախյան պատերազմի շնորհիվ մենք սենց ոնց որ սիրտներս բացվեց ուսերներս ուղվեց ողնաշար ուղվեց եւ մենք ասենք որ այո մենք արժանապատվություն ունենք որ ի վերջո որտեւ ի վերջո վերականգնեցինք մենք տարածքային ամբողջականությունը եւ այսօր այդ արժանապատվությունը իդեմս Վալոդիա Ավետիսյանի որը այս պահին բանտում է այդ էլ կողպված է բանտարկված է եւ մենք բոլորս մեղավոր ենք բոլորս ես անձամբ զգում եմ իմ մեղքը ես չգիտեմ ոնց անենք որ այս ձայնը հասնի այն մարդկանց ովքեր այդպիսի վանդալիզմի ամենածայրը եղած բանով ձեռագրով այդ մարդկանց թե ազատազրկում են կամ սոցիալական խնդիրները չեն լուծում այդ մարդիկ եւ ազատամարտիկի արժեքը այսօր փոխանակ բարձրանա փոխանակ կարևորվի հերոսությունը ցույց տվի եւ մեր երիտասարդներին օրինակ լինին իրենք այսօր մենք նրանք տեսնում ենք որ Վալոդյան լանդում է ինչպես դաստիարակենք մեր երեխաներին մեր բանակը մեզ համար ամենա արժեքավոր եւ թանկարժեք երևույթն է անդաժեշտությունն է ու մեր զինվորներին ովքեր սահմանին են պահում միայն ոգի որով իրենք իմաստավոր են բանակում իրենց յուրաքանչյուր ժոպեն կարևոր են եւ մենք էլ նրանց ծառայությունը այնքան կարևոր ենք որ ամեն վայրկյան իրենց օրը արժևոր են ես վաղը մասնակցելու եմ բանակի տոնին բանակում գնալու եմ իմ Facebook-յան երիտասարդ ընկերներից մեկը որը ծառայում է որ իրանձնապես չեմ ճանաչում բայց հրավիրել է ես վաղը գնալու եմ Արարատ անպայման գնալու եմ ու սրտան շնորհավոր եմ ասեմ պինդ կացեք երեխեք ջան